Այսօր Սուրբ 40 մանկանց հիշատակության օրն է եւ Գյումրու Սուրբ 7-րդ եկեղեցում վաղ առավոտյան ժամերկության ընթացքում մեկ անգամ եւս հիշատակվել եւ փառաբանվել են 40 նահատակված սրբերը։ 4-րդ դարի սկզբին նահատակված 40 վկաները փոքր հայկի տարբեր քաղաքներից էին ու զինվորական ծառայության մեջ էին Սեբաստիա քաղաքի կայսերական գնդում։ Երբ Լիկիանոս կայսեր հրամանով Կեսարիայի դուքս Լուսիասը հարցաքննում է բանակում քրիստոնյա զինվորներ հայտնաբերելու նպատակով, նրանցից 40-ը հավատարիմ իրենց հավատին անվեհեր պատասխաններով դատավորների զայրույթն են առաջացնում ու բանտարկվում։ Ձմեռային մի ցուրտ գիշեր նրանց նետում են Սեբաստիա քաղաքի մոտ գտնվող դիճը։ 40-ից միայն մեկը չի կարողանում տանջանքներին դիմանալ, դուրս ելնելով սարսակալած ջրից նա փորձում է փրկություն գտնել լճապին կառուցված տանը, սակայն կնքելով մահկանացուն ժրկվում է թե երկնային և թե երկրային կյանքից։ Լուսադեմին մյուս բոլոր նահատակները երևում են լուսե պսակներով զարտարված։ Պահապան զինվորներից մեկը, տեսնելով այդ, լցվում է Քրիստոսի հավատով և նետվելով լիճը պսակակից դառնում նրանց։ Աստվածային հրաշքով ձմեռային սառնամանիքին դիմակայած վկաներն առավոտյան նահատակվում են։ Քրիստոնյա սրբերի ոչ թե ծննդյան, այլ նահատակության օրն ենք եկեղեցով տոնում, որովհետև նրանց մահը հաղթանակ է այս կյանքի, սատանայի և նաև իրենց մեղքերի հանդեպ և փառավորում է Աստծո փառքի մեջ։ Քրիստոնեությունը կյանքին այնպես է նայել տալիս, որ յուրաքանչյուր մարդ պատրաստ է հանուն ճշմարտության, հանուն իր մտերիմի մեջ սիրո նահատակվել։ Եվ ուրեմն այդ նահատակության պատրաստակամությունը նաև մեծագործությունների է տանում, ինչպես որ եղավ նաև այս 40 զինվորների։ Իսկ թե պատրաստ են արդյոք ներկայում հայ քրիստոնյա հավատացյալները գնալ նման զոհողության և պայքարել հանուն սեփական հավատքի, տեր նշան քահանա Պանֆիորովը պատասխանեց. Պատրաստ են։ Դրա լավագույն ապացույցը մի 2 տարի առաջ Լիբիայի են քրիստոնյաներն էին, ովքեր որ նահատակվեցին Ղպտի ուրեմն քրիստոնյաները, որոնց իսլամական պետության հերոսակները ուրեմն սովիապին նահատակեցին, գիտենք, եւ Ղպտի եկեղեցին անմիջապես իրեն սրբերի դասը դասեց։ Սեբաստիայի նահատակների մեջ մի տեսակ այսպես նմանություն կա։ Ի դեպ, այդ 40 նահատակված սրբերի նշխարներն համփոփված են Սեբաստիայում, որտեղ եւ հետագայում կառուցվել էր 40 մանկուն 40 գմբեթանի տաճարը, որը կանգուն է եղել մինչեւ Լենք Թեմուրի արշավանքները։ 40 մանկանց պատմությունը հորդորում է կյանքի բոլոր դժվարությունների մեջ անգամ հավատարիմ մնալ Քրիստոսի հավատին, հաղթահարել դյուրահաճ կայթակղությունները երկնային պսակին արժանանալու համար։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Կասապյան, Օրագիծ։